քանի որ ես Հայաստանի ձայնի նախագծի երաժշտական պրոդյուսերն եմ, այդտեղ ես զարմացա Մաշային տեսնելով, որովհետև լրիվ մի հատ ուրիշ աղջիկ էր եկել, մարդ, որը պատրաստ է պատրել բոլոր բեմերը, այսպես կարող եմ ասել, և ես կարծում եմ, որ ամեն մի ստեղծագործող մարդու կյանքում լինում է մի պահ, երբ որ իր վրա վերևից ինչ-որ լույս է վառվում, որ դու հասկանում ես, որ իր այդ աստղային և ստեղծագործական կյանքը արդեն սկսվում է, և ես հիմա համարում եմ, որ Մաշայի մոտ սկսվեց, Հայաստանի ձայնից սկսվեց նրա մոտ այդ լույսը վառվել, և մենք բոլորս որպես ընկերներ, ավակ ընկերներ պետք է ամեն ինչ անենք, օգնենք, որ մեր սիրելի աղջիկը շատ ճիշտ ձևով գնա առաջ, համոզված եմ, որ դա հենց այդպես է լինելու։ Չքնաղ երգչուհի, որը կարելի ասել նոր ինչ-որ տենց հայտա ներկայացնում վոկալի ասպարեզում, աղջիկ, որին կարող եմ անգամ ասել հենց գրիկ արքայադուստր վոկալի ասպարեզում, այնպես որ այդպես է լինելու։ Նախ ասեմ, որ երգը, որ ես պատրաստել եմ մեր շատ սիրելի Մաշայի համար, ավելի նու կարելի ասել եվրոպական ոճի է, ավելի դիսկո հաուս ոճերի մեջ է, համոզված եմ, որ իր մոտ ամեն ինչ լավ է լինելու ու երգը շատ լավ անցնելու է։